Մարիուպոլում ուկրաինացի 1000 զինծառայող հանձնվել է ռուսներին։ Ուկրաինական կողմը, սակայն, սա ներկայացրել է իբրև ռազմական մեծագույն հաջողություն, ասելով, որ ուկրաինական ուժերը կարողացել են դուրս գալ շրջափակումից ու միանալ Ազով գումարտակին, որը դեռ դիմադրում է Մարիուպոլում։ Ուկրաինայի նախագահը հրապարակել է Պուտինի ձերբակալված սանիկ Վիկտոր Մեդվեչուկի լուսանկարը։ Նա Ուկրաինայի ռադայի ընդդիմադիր ամենամեծ խմբակցության ղեկավարն է։ Զելենսկին առաջարկում է փոխանակում։ Պրոպոնում Ռուսիայի Ֆեդերացիա օբմինյատի цього вашого хлопця։ Ռուսաստանին առաջարկում են փոխանակում մեր զինվորականների հետ։ Կարևոր է, որ մեր իրավապահներն ու զինվորականներն էլ դիտարկեն այս հնարավորությունը։ Ջո Բայդենը խոսել է ամերիկացիների կյանքը բարդացրած ամերիկյան պատժամիջոցների հետևանքների մասին ու Պուտինին մեղադրել ցեղասպանության մեջ։ Ձեր ընտանեկան բյուջեն, ձեր մեքենան վառելիքով լիցքավորելու հնարավորությունը չպետք է կախված լինի աշխարհի մյուս ծայրում գտնվող մի բռնապետից, որը պատերազմ է սկսել ու իրականացնում է ցեղասպանություն։ Էմանուել Մակրոնը, սակայն, հայտարարել է, որ ցեղասպանություն ասելը սխալ է, քանի որ ռուսներն ու ուկրաինացիները եղբայրներ են։ Վլադիմիր Պուտինն էլ անդրադարձել է հարցին, թե երբ կսկսվի պատերազմի երկրորդ փուլը Դոնբասն ամբողջությամբ վերցնելու համար։ Հաճախ լսում եմ հարց, թե կարելի է ավելի արագ։ Կարելի է, դա կախված է ռազմական գործողությունների ուժգնությունից, իսկ դա կապված է կորուստների հետ։ Մեր խնդիրն է հասնել նախանշված բոլոր նպատակների իրագործմանը նվազագույն կորուստներով։ Ուկրաինան Ռուսաստանին շարունակում է մեղադրել ռազմական հանցանքների մեջ։ Ռուսաստանն էլ հայտարարում է, որ Ուկրաինան պատրաստում է նոր սադրանք, այս անգամ Իրպեն քաղաքում։ Դավիթ Սարգսյան, ժամը լրատվական։